Ունեցի մեկին հայարակելական եկեղեցու գուգարած եւ Շիրակի թեմերի եկեղեցածերի դատավորդատ միությունները արդեն երկրորդ անգամ հանդիպեցին գուգարած թեմում Վանաձորում։ Փոխայցելությունների շրջանակում առաջին հանդիպումը տեղի էր ունեցել 2010 թվականի նոյեմբերին Գյումրիում։ Թեմակալ առաջնորդների օգնությամբ Վանաձորի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում տեղի ունեցավ Իսեր Աստծո, Իսեր Հայրենիքի վերտարությամբ եւ Սուր եւ Խաչ խորագրված միջոցառում։ Գյումրեցի երիտասարդները ներկայացրին հայ հոգևոր ժողովրդական երգեր, եղանակ դուդուկով կատարումներ, իսկ վանաձորցիները Մայիսյան հերոսամարտերի մանրամասներով ներկայացրեցին հայրենասիրական ռազմական երգեր, պատմեցին դրվագներ հերոսամարտի։ Շատ կարևոր է նման տիպ միջթեմական երիտասարդական հանդիպումները, քանի որ ընդանուր մեր քրիստոնեական եղբայրության եւ քուրության եւ եկեղեցու համար ծառայության գաղափարախոսության շուրջ մենք նաեւ ծանոթանում ենք միմյանց աշխատանքներին, նաեւ կապ է հաստատվում ընտանուր թեմերի երիտասարդական միությունների միջև, ու շատ կարևորվում է, քանի որ ընտանուրաբան պաշտպանողական մենք որպես Շիրակի թեմի երիտասարդներ աշխատանքներ եւ գործունեություն ենք ծավալում Շիրակի թեմում, շատ նաեւ հաճելի է, երբ որ արդեն համատեղ ծրագրեր են իրականացվում նաեւ այլ թեմերի երիտասարդական միությունների հետ։ Եկեղեցի երիտասարդ կապը շատ կարևոր է, որովհետեւ երիտասարդները համարվում են ազգի ապագա սերունդը, ազգը շարունակողը, իսկ եկեղեցին մեր ազգի պահպանողն է, որովհետեւ բոլոր տարերում պատմությունից մենք տեղյակենք, որ ազգապահպան գործը կատարել է հենց եկեղեցին։ Քանի որ գիտենք աղանդավորական տարբեր կազմակերպություններ, տարբեր շարժումներ եւ երիտասարդությունը համատած տարիքով մեծերի այդքան էլ գիտակից չէ, կարելի նաեւ այսպես ասել, եւ ավելի հեշտ կարող է ընկնել աղանդավորական շարժումների մեջ, ավելի հեշտ կարող է շփոթվել, ճիշտ ուղուց շեղվել։ Դրա համար շատ կարեւոր է եկեղեցի, առաքելական եկեղեցի, այն եկեղեցին, որը 1700 տարի եւ ավելի արդեն մեր հավատքն է, եկեղեցի եւ երիտասարդություն կապը։ Միջոցառման մասնակցեց նաեւ Գուգարած թեմի Սուրբ Տիրամայր պատանեկան երգչախումբը։ Հնչեցին կատարումներ Մակար Եկմալյանի Կոմիտասի մշակումների։ Միջոցառման ավարտին երկու թեմերն էլ պարգևատրվեցին պատվոգրերով, որ հանդես Գուգարած թեմի առաջնորդ Գերաշնորհ Տերտեպու Եպիսկոպոս Շուրջանի եւ Շիրակի թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Միքայել Եպիսկոպոս Աչաբահյանի կողմից։ Թեպու սրբազան իր օրհնանքի ու գոհունակության խոսքն ուղղեց երիտասարդներին։ Ես գնահատում եմ ձեզ, սիրելի երիտասարդներ, եւ մաղթում, որ հաջողակ կազմակերպեք նման միջոցառումներ եւ ավելի լայն մասաներ ընդգրկեք, այլ երիտասարդաց միությունների ևս հրավիրեք եւ շահավետ միմյանց հետ եւ միմյանց զորավի կանգնելով մեր ազգային արժեքները պարզացնեք, պահեք ու պահպանեք։ Երիտասարդներին իր օրհնանքի խոսք նաեւ հղեց Շիրակի թեմի առաջնորդը։ Մարդը ընդհանրապես ստեղծված է խոսելու ունակ, որով տարբերվում է կենդանական աշխարհից, բայց նրանով չի բավարարվում մարդը, խոսելուց բացի նաեւ աղոթում է, աղոթելով էլ չի բավարարվում, աղոթելուց բացի նաև երգում է եւ երգով է աղոթում։ Հետևաբար որքան թուրեր ունի անցնելու մարդը ավելի կատարյալ լինելու համար։ Եվ իմ մասնավորի մեր երկու թեմերի երիտասարդները շատ հետաքրքիր կերպով Շիրակի թեմը կարծես թե շեշտը դրել էր աստվածսիրության վրա, Գուգարած թեմը հայրենասիրության վրա։ Չգիտեմ պայմանավորվել էին, թե առանց պայմանավորվելու էր այսպես ստացվել, բայց ես միշտ ասում եմ, որ հայի իմնությունը խարսված է այս երկու իրողությունների վրա՝ աստվածասիրություն եւ հայրենասիրություն։ Մեգիլուսի լրացնում են, առանց Մեգիլուսի տգար է, եւ եթե հայը իրոք զորավոր է աստվածասիրության եւ հայրենասիրության, անհաղթելի է։ Այն ինչ մասին որ հիշվեց, այն պատմությունները, որ պատմվեցին, հաղթանակները, որ արձանագրվեցին, արձանագրվել են այն ժամանակ, երբ որ հայը հասկացել է, որ իր ճանապարհը աստվածասիրությունն է եւ հայրենասիրությունը միախառնված մեկ բռունց դարձած, ընդդեմ ճշնամտություն։ Եվ լավ է, որ մեր երիտասարդները երևի ենթագիտակցաբար սա հասկացել են, եւ շեշտադրումը աստվածասիրության եւ հայրենասիրության վրա է։
Պատմականորեն կապված են իրար Գյումրին եւ Վանաձորը, Շիրակը եւ Լոռին, հարաբերությունները սերտ են։ Հետևաբար բոլոր մագարտակների վրա այն հարաբերությունները սերտ եւ հետևաբար երիտասարդաց միությունների հարաբերությունները սերտ չլինել չէին կարող։ Այս իմաստով էլ կարևորվում է եւ այս իմաստով էլ շարունակվում է։ Երկու թեմերի երիտասարդաց միության անդամները հոգեոր հայրերի առաջնորդությամբ եղան նաեւ Գուգարաթ թեմի դիտարնակ ճամբարում, որտեղ եւ թուրքմանկանց մատուռում կատարվեց երեկոյան ժամերգությունը։ Դիվան Գուգարաթ թեմի